մեծ արգով վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղում եմ Տիկին Անդրեասյանին։ Տիկին Անդրեասյան, ցանկանում եմ հարցս ուղղել հիմնականում կրթության ոլորտում իրականացվող բարեփոխումների եւ մասնավորապես դրանցից ակնկալվող արդյունքներին։ Մենք գիտենք, որ տարիներ շարունակ Հայաստանում գործում են կան մասնագիտությունների որոշակի խումբ, որոնք ավանդաբար որպես նախընտրելի ուղղություն կամ որպես մասնագիտություն չեն ընտրվում դիմորդների կողմից, այս առումով մեծ դեր է խաղացել կրթաթոշակների վերանայման քաղաքականությունը եւ այսօր միջին մասնագիտական եւ բուհական համակարգում մենք ունենք գուցե ոչ նախանձելի որակ, բայց պատկերը էականորեն փոխվել է եւ գալով հիմնական հարցիս, ուզում եմ խոսենք հատկապես մանկավարժական ոլորտում ուսումնառություն ստացող դիմորդների մասին, ովքեր հետագայում պետք է համալրեն դպրոցները մեր ուսուցիչների շարքերը, բացի արդեն աշխատող ուսուցիչների համար գործող գրավիչ եւ սոցիալական տարբեր արտոնություններ երաշխիքներ ունեցող առաջարկներից պետության կողմից մենք ուսանողների հետ ունենք որոշակի իրավական կամփոխ, որպիսի պետ պատվերի շրջանակներում սովորող ուսանողները այնուամենայնիվ ընտրեն դպրոցը, ընտրեն կրթությունը։ Հարցին կպատասխանի Ժաննա Անդրեասյանը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար, երիտասարդության համաձայնագիր նախարար։ Շնորհակալություն Տիկին Ստեփանյան, հարցի համար կարևոր հարցադրում եք անում, որովհետև իրականում մենք տարիներ շարունակ խոսում ենք ուսուցչական կադրերի պակասի մասին եւ խոսում ենք պետության քաղաքականության մասին, որը պետք է խրախուսի ուսուցչի մասնագիտությունը, բայց հաճախ չի, որ խոսում ենք նաեւ արդյունքների մասին։ Պետք է ասեմ, որ մենք հետևում ենք վիճակագրությանը եւ նախորդ տարի մեր դպրոցներում գրանցել ենք ավելի քան 3000 նոր ուսուցիչներ։ Եվ սա ի շնորհիվ կառավարության այն քաղաքականության, որն ուղղված է հենց ուսուցչի մասնագիտության գրավչության բարձրացմանը, հավելավճարի ծրագրերին, ատեստավորման քաղաքականությանը, ինչը նաև ուսուցչի աշխատավարձը այսօր դարձրել է առավել մրցունակ, եւ մենք բազմաթիվ դեպքեր ունենք, ու ինձ հատկապես ուրախացնում է այն հանգամանքը, որ ավելի քան 3000 նոր ուսուցիչների շրջանում ավելի քան 30% են կազմում երիտասարդ ուսուցիչները եւ նաեւ միջին տարիքի ուսուցիչները, եւ սա նշանակում է, որ մեծ թվով մարդիկ, որոնք ունեին ուսուցչի օրենսդրությամբ պահանջվող չափանիշները, վերադառնում են դպրոց կամ իրենց աշխատանքային գործունեությունը սկսում են դպրոցում։ Ինչ վերաբերում է նաև դիմորդների թվին, որտեղ այստեղ լուրջ խնդիր ունենք, այո, եւ օրինակ 22 թվականին մանկավարժական համալսարանում բնագիտական ծրագրերով կրթություն ստանալու համար դիմել էին ընդամենը 7 հոգի։ Պետք է ասեմ, որ սա մի առանց չափազանցնելու աղետ էր, որը բերելու էր մեզ հաջորդ տարիներին ընդհանրապես նման կադրերի բացակայությանը, կրթաթոշակային քաղաքականությունը, որը նախորդ տարիներ դրեցինք եւ ամսական 70,000 դրամ կրթաթոշակ սահմանեցինք բնագիտական ուղղություններով մանկավարժական ծրագրերով սովորող ուսանողների համար, բերել է նրան, որ այժմ մենք բակալավրիատի մակարդակում ունենք 3.5-4 անգամ ավել ընդունելություն, մագիստրատուրայի մակարդակում շուրջ 2.5 անգամ ավել ընդունելություն, եւ սա նշանակում է, որ այս պահին արդեն շուրջ 300 ուսանող ունենք, որ սովորում են այս ծրագրերում, եւ իհարկե սա շարունակություն է ունենալու նաեւ այս ուսանողների ավարտելուց հետո նաեւ դեպի դպրոց գնալու։ Եվ մենք տեսնում ենք նաեւ, որ արդեն իսկ բավական մեծ հետաքրքրվածություն, ինչ վերաբերում է պայմանագրային ձևաչափին, ունենք նպատակային ուսուցման ձևաչափը, որտեղ արդեն իսկ սովորելու ընթացքում պարզ է դառնում ավարտելուց հետո ուսանողի աշխատավայրը, եւ բացի դրանից ունենք գործուղման հնարավորություն ուսուցիչների համար, երբ որ նրանք հնարավորություն են ունենում աշխատանքի անցնել այն բնակավայրերի դպրոցներում, որտեղ թափուր տեղ կա եւ դա չի լրացվում, եւ այս բոլոր մեխանիզմների համադրմամբ կարծում եմ, որ կկարողանանք նաեւ այս կադրերը համապատասխան ձևաչափով նաեւ ուղղորդել դեպի թափուր տեղեր։ Արձագանք։ Շնորհակալություն շատ, Տիկին Անդրեասյան, դուք թվեր բերեցիք, ես էլ խոսեմ թվերից, 2024 թվականի մայիս ամսվա տվյալներով, որը ուղիղ համեմատական է ուսումնական տարվա ավարտի հետ, մենք փաստորեն ունեցել ենք 495 դրույք, թափուր դրույք, որը համապատասխանաբար 710 ուսուցչի թափուր տեղի մասին է վկայում, ուզում եմ ասել, որ 2021-22 թվականներին
թափուր աշխատատեղերի թիվը 1000 եւ ավելի էր, այսինքն այն քաղաքականությունը հատկապես հանրակրթության մեջ, որը իրականացվում է, եւ այն քաղաքականությունը, որը նաեւ դեպի դպրոց է ուղղորդում ապագա մասնագետներին, իսկապես տալիս է շոշափելի արդյունքներ, եւ չնայած որ նաեւ շատ է քննարկվում կամավոր կամ հերթական ատեստավորման մասին խոսակցությունները, հիմնականում բացասական լույսի ներքո է բնականաբար քննարկվում, բայց ուզում եմ ասել, որ իրականում անհնար է չտեսնել այս ամենի դրական արդյունքը, որովհետև սրա մասին խոսում են թվերը, և շատ հաճախ աղմուկը իրապես չի թողում տեսնել իրական արդյունքները, եթե ավելացնելու բան ունեք, կխնդրեմ ավելացնել։ Տիկին Ստեփանյան, ես ուրախությամբ եմ բազմաթիվ դեպքեր լսում, երբ որ տվյալ գյուղում ամենաբարձր վարձատրվող մարդը ուսուցիչն է լինում։ Այն ուսուցիչը, որը իր աշխատանքով մասնակցել է կամավոր ատեստավորմանը, օգտվում է նաև հավելավճարի մյուս ծրագրերից և ըստ էության իրենով նաև օրինակ է ցույց տալիս մնացած բոլոր երեխաներին, որոնք բնակվում են գյուղում, որ ուսուցչի մասնագիտությունը մի մասնագիտություն է, որը կարող է լինել մրցունակ, կարող է լինել նաև արժանապատիվ վարձատրվող աշխատանք, և կարծում եմ, որ այս ուրեմն օրինակները բազմաթիվ են, և հենց դա է վկայում նաև ուսուցիչների ավելի մեծ թիվը, որոնք դիմում են կամավոր ատեստավորման, այս տարի էլ այն անցկացվելու է էլեկտրոնային եղանակով, ինչը տեխնիկապես էլ ավելի դյուրին կլինի զուտ լրացման տեսանկյունից, և հուսով եմ, որ մեր էլ ավելի մեծ թվով ուսուցիչներ կհամալրեն արդեն իսկ բարձր վարձատրություն ստացող ուսուցիչների թիվը։ Շնորհակալություն։